Շնորհակալություն ազգային ժողովի մեծարգո նախագահ, արգելի գործընկերներ, պարոն Մինասյան։ Պարոն Մինասյան, ասում եք ընտանիքի անդամների հետ կապված մեր վարքագիծը, ես կարծում առավել քան ուսուցողական է եղել բոլորի համար, ու առավել քան օրինակելի։ Այստեղ այս ամբիոնից, օրինակ ես մի անգամ խոսել եմ Աննա Գրիգորյանի ընտանիքի անդամի մասին, իմ ունեցած տեղեկություններով, քանի որ նա ներգրաված է եղել քաղաքական process-ներում, ճշտել եմ, որ դա այդպես չի եղել, հաջորդ ելույթում եկել այս ամբիոնից ներողություն եմ խնդրել։ Այս ամբիոնից։ Դրանի պատասխան բան է տեղի ունեցել մի քանի օր առաջ, դրա պատասխանը ասեմ, որ կստանաք 10 րոպեանոց ելույթների ժամանակ, բայց հիմա խոսում ենք ուրիշ թեմայի մասին։ Դե ով կստանա, կստանա։ Ով կստանա, կստանա, պարոն Մինասյան։ Մոտավորապես այդպես։ Ձեր արած fake է, այս նիստը fake է, ժողովուրդ ջան։ Այս նիստը fake է։ Այս նիստը fake է, որովհետև ձեր խմբակցության падգամավորի օգնականը լրագրողա ծեծել այս շենքում։ Ու ինքը շարունակում է մնալ падգամավորի օգնական։ Ու դուք եկել եք ստեղ կանգնում եք, ասում եք, պարոն Քոչարյանի արածի նկատմամբ, եթե իրավապահները, ինչին պետք է իրավապահները արձագանքեն։ Եթե նույնիսկ ընդունենք, որ վիրավորել է, ընդունենք հանցական ինչ-որ բան, այդ բառը հանցավորություն չի։ Ամենավատագույն դեպքում կարա դիմի լրագրողը դատարան, վատագույն դեպքում դա վիրավորանք կարա ընկալվի։ Ինչին պետք է իրավապահները արձագանքեն։ Եկել եք այստեղ ներկայացնում եք նախագիծ մեջբերումներ է անում զեկուցողը։ Նորմալ մեջբերում անում, ասում է դու լրագրող չես, ես լրագրողների հարցերին եմ պատասխանում, իրանք են լրագրող։ Նույն բառերը ասել են ձեր գործընկեր Գեգամ Մանուկյանը, ձեր գործընկեր Աղվան Վարդանյանը։ Խի մի տար չեք ասել։ Չենք նախաձեռնել, պարոն Մինասյան, դուք չեք տեսել ձեր խմբակցության ճեպազրույցը։ Խի չեք նույն բանը արել։ Fake է, որովհետև այս ամեն ինչը ժողովուրդ ջան։ Fake է։ Հասկանում եք, քանի դեռ ձեր խմբակցությունում աշխատում է մարդ, ով որ լրագրող է ծեծել, դուք չեք կարա գաք ստեղ մեզ ինչ-որ լրագրողների հետ վարվելակերպ ուսուցանեք, չի լինելու տենց բան, չի կարա ֆիզիկապես լինի։ Անհնար է, նորմալ չի, այդ անտրամաբանական անբանա, լրագրողներն էլ մեր գործընկեր եկել են ակցիա են անում, շատ լավ է, ողջունում եմ, իրանց իրավունքն է։ Բայց այդ լրագրողները չտեսա, որ ակցիա անեին, օրինակ չգիտեմ, падգամավորի դրան առաջ, որի օգնականը լրագրող էր ծեծել, չտեսա այդ ակցիան, էդ էլ է իդեպ հարց։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։